Բովանդակազուրկ եւ անիմաստ 5-րդ Շարասյան եւ 6-րդ պալատի ներկայացուցիչները, որոնք սողոսկել են քաղաքականություն եւ քաղաքական հայտ են ներկայացրել եւ ուզում են հայ ժողովրդին ինչ-որ բան բացատրել, Հայաստանին առաջարկում են ձրի կառավարություն կամ էժան կառավարում կամ էժան նախարարներ, ընդհուպ մինչև սիմվոլիկ 1 դրամ աշխատավարձով։ Կներեք, մեզ էժան վարչապետ, ձրի նախարարներ պետք չեն։ Ձրի լինում է միայն պանիրը մկան թակարդի մեջ։ Գուցե հենց այս թակարդն եք ուզում բերել հայ ժողովրդին եւ գցել մեջը։ Մենք այդ թակարդում գտնվել ենք 20 տարի, երբ Հայաստանում իշխում էր կրիմինալ դիկտատուրան։ Իշխում էր եւ իր իշխանության դիմաց Ռուսաստանին հանձնում ամեն ինչ։ Եւ դրա տակից մինչեւ հիմա դուրս չենք եկել։ Կներեք, մեզ էժան ձրի վարչապետ, կառավարություն, նախարարներ, վարչության պետեր, պաշտոնյաներ պետք չեն, որովհետեւ պետություն կառավարելը, պետական ֆունկցիաներ իրականացնելը դա աշխատանք է, շատ պատասխանատու աշխատանք, աշխատանք կապված միլիոնավոր, միլիարդավոր դրամների հետ։ Եւ աշխատանքը պետք է վարձատրվի, բարձր վարձատրվի, որովհետեւ սա նաեւ հասարակության վճարն է նրանց ազնվության դիմաց։ Ի վերջո, այո, սա նաև տեղավորվում է կոռուպցիայի դեմ պայքարի տրամաբանության մեջ։ Պայքարում ես կոռուպցիայի դեմ, ապա լեգալ եկամուտ ապահովիր կատարած աշխատանքի դիմաց։ Սա է մոտեցումը, այլ ոչ թե այդ էժան բոշայական մակարդակի այդ գայթակղությունները, որը փորձում են ստեղծել։ Չի անցնելու, խելքներդ գլուխներդ հավաքեք։